Ora, eu disse, Hannah. Nastik. Սիրելի երեխաներ, այ եւ անցան ամառային արձակուրդները եւ 3 ամիս ընթացքից հետո դուք նորից եկել եք դպրոց։ Ես համոզված եմ, որ դիզայնից յուրաքանչյուրը լավ ժամանակ է անցկացրել եւ հենց այդ պատճառով ես չեմ ուզում այսօր դաս անցկացնել, այլ պարզապես կուզնայի, որ դուք իսկ ձեր տպավորություններով։ Ռոզաննա, օրինակ դու ինչպես ես անցկացրել քո արձակուրդը։ Ես տատիկիս եւ մայրիկիս հետ ամբողջ ամառն անցկացրել եմ մեր հողամասում։ Մենք այնտեղ ծառեր էինք տնկում, ծաղիկներն էինք ջրում եւ պոկում էինք մոլախոտեր։ Շատ լավ։ Եվ այդ ամենից դու ինչ հասկացար։ Ես հասկացա, որ ամեն ինչ խնամք է պահանջում, եւ եթե ուզում եք առատ բերք ունենալ, պետք է շատ ջանք թափեք։ Ապրես։ Դու Էրիկ, ինչպես անցկացրեցիր քո արձակուրդը։ Ամբողջ ամառ ես պապայիս հետ գնացել եմ ձուկ բռնելու, այդտեղ սովորել եմ վրան խփել եւ խարույկ վառել։ Իսկ դու ինչ հասկացար։ Ես հասկացա, որ տղամարդը պետք է բոլոր դժվարությունները կարողանա հաղթահարել։ Շատ ճիշտ։ Անդրանիկ, իսկ դու ինչպես ես անցկացրել արձակուրդները։ Դե ես ամբողջ ամառ քերի հետ խոհանոցում խոսում էի։ Իսկ ինչի մասին էիք դուք խոսում։ Դե քերին Աղբաստանի պատերազմից էր պատմում։ Իսկ ինչ էր պատմում։ Պատմում էր, որ մի անգամ ինքը խրամատներում 5 շիշարաղով, պուլիմյոտի 5 պատրոններով ու 5 գրանատներով նստած է։ Այդ պահին դուշմանները վրա են տալի։ Էս քերիս 5 շիշարաղը խմում է, պուլիմյոտով սաղ վաշտը վերացնում է ու գրանատներով 5 տանկը գրտեսնում է։ Եվ այդ ամենից դու ինչ հասկացար։ Ես հասկացա, որ երբ քերին հարբած է, հետը գլուխ չարժի դնել։ Մեծ սեղանի մա 4 հատ մոտը հա պետ տաշել։ Հայ ցավտան եմ 4 հատ մոտ տաշել ինչա։ Դե մի 6 20 օր կտեվ էլի։ Հեղա։ Հələ զակազները խեղտմա։ Հələ թորգո մի կտուր։ Ոստո վազգեն։ Հա։ Գլի չես զակազ ես ինքնուն անում։ Հələ Գևորիկ, դու ենքան հաց ու պանիր պետք է ուտես, որ ես տանակով գործանես։ Ինչի ուստա վազգեն։ 2 տարի մոտը Տաշկերտ եմ, այդքան չեմ սովորե։ Ինչի՞ չես թողում անեմ, որ ուստա վազգեն։ Այդենց, որովհետև քեզ մի 6 20 ամիս պետքա, որ ես տանոք հետ ծանոթանաս։ Հա բայց ինչի՞ ուստա վազգեն։ Այդքան մոտը սովորել եմ հերիք, չի՞։ Ինչի՞ չես թողում ինքդուն անեմ։ Այդենց, որովհետև լիքը բաներ կա, որ քո համար հլա պարզ չի, հլա չես ժողում։ Լավ էլ ժողում եմ ուստա վազգեն։ Չես հավատում հարցեր տուր պատասխանի, որ տենես ամեն ինչս է բթում եմ։ Արա ես կարող ես սա գործերս պտի թողեմ քո այդ գյալաջի անեմ։ Լավ էլ ուստա վազգեն, հարցուր տես, որ չոտկի ժողում եմ ամեն ինչից։ Լավ, հարց եմ տալի, բայց իմ պայմանով։ Չպատասխանիր հարցին 100 դրամ տալիս ես, չպատասխանիր 100 դրամ տալիս ես, համաձայն ես։ Հմո իմ պայմանիտ ուստա վազգեն, բայց դա մի քիչ ազնիվ չի, որտեվ կարող է պայտակ ես քեզ ոնց հարց տամ ուստա վազգեն, սկի դու չկարանաս պատասխանես։ Արա, այ Գևորիկ, եթե ուստա Վազգենը քո փուճուր ուղեղով տված հարցին չպատասխանեց, 5000 հանում դնում աստեղ։ Ոբշում, եթե ես հարցին չեմ պատասխանում, ես 100 դրամ եմ տալիս, եթե դու չես պատասխանում, ուստա Վազգեն 5000 ես տալիս, հա։ Համոյ, դուր հարցդ։ Առաջի 100 դրամանոց հարցը, ստանոքին մոտենալուց, ինչը պտի ստուգես, որ չոտկի լինի։ Չգիտեմ ուստա Վազգեն։ Դեր 100 դրամ։ Դե ասա ինչ է ուստա Վազգեն։ Դա դիս տուգես, որ դետալը վրեն լավ ձգածնի, որ չթռնի խպի դադարդ գլխիտ։ Ադե իմա ես հարցը մոռացել է ուստա Վազգեն։ Դե մի հատ էլ հարցրա։ Երկրորդ 100 դրամանոց հարցը։ Ստանոքի միացրած վախ, ինչը պտի նայես, որ քո վրա չոտքի լինի։ Ես մեկտեր չգիտեմ ուստա Վազգեն։ Դեր 100-ը։ Դե ասա ինչ եմ։ Պտի նայես, որ սրանք կոշկած լեն, որ ստանոքը չտանի քեզ էշ միասնի քյովտաս արդի։ Ջոգիր։ Այդի գիտե ուստա Վազգեն պրոստը պայտակ մոռացել է։ Խոսքին ենց հարստուն ես տրուդավո էլի ուստա Վազգեն, ես գործի միջի հարստուն։ Տրուդավո, հարց համար երրորդ։ Դետալը սարկել ես, պատրաստա։ Որ համարի ռեզացով պտի կդրես հանես։
չգիտեմ, դու ասա։ Ամենաբարակով, առաջի համարով։ Իրեք հարց տվիր ուստա Վազգեն, մի հարցը ես տամ։ Պայմանը հիշում ես, չէ՞, չպատասխանեցիր հարցիս 5000 տալիս ես։ Արա հարցը տուրաճապուր։ Ինչ արագությամբ պետք է ֆրա ստանոկը, որ հետից վարկյանում ուղիղ 450 ստրուշկա հանի։ Չգիտեմ։ Դե 5000-ը տուր։ Այ գորա։ Դե ասա։ Եսը չգիտեմ։ Try not to get worried, try not to turn on to problems that upset you. Don't you know everything's all right? Yes, everything's fine. And we want to just դու երկար կյանք ես ապրել, եւ այժմ եկել է ժամանակը, երբ դու թողել ես երկար կյանքը, եւ հայտնվել ես այստեղ ճակատագրի խաչմերուկում, ուր որոշվում է դու կգնաս աջ դրախտ, թե ձախ դժոխք, եւ քանի որ դու ազնիվ ես ապրել, ազնիվ աշխատել, սիրել ես քո ընտանիքը, բարեությունս տվել մարդկությանը, դու անպայման կգնաս դրախտ։ Գիտենք, շատ լավ գիտենք ես, շատ ենք լսել քո մասին այստեղ եկած տղաներից, շատ հետաքրքիր պատմություններ են պատմում, եւ այդ պատմությունների հիման վրա մենք որոշում ենք կայացնել ուղարկել քեզ դժոխքը։ Ես լավն եմ, ես ամբողջ կյանքում օրենքի մարդ եմ եղել։ Եղբայր, մի անհանգստացի, գիտենք, գլխակտել ենք տեսնում, փայտի կտեր ենք տեսնում, հետո շատ ենք լսել քո մասին այստեղ եկած տղաներից, գիտենք որ օրենքել ես պայել, բայց ցավոք շատ հաճախ նաև խախտել ես, եւ այժմ կանգնած ես ճակատագրի խաչմերուկին, անգամ չգիտեմ քեզ ուր ուղարկենք, աջ դրախտ թե ձախ դժոխք։ Ուզում ես ինքդ որոշի, եղբայր։ Ձյաջ ջան, կլինի ես խաչմերուկին կանգնեմ։ Jesus, you started to believe. Ովո ջան, բարի օր ապեր. Բարև Գուգու ձե։ Ո՞նց ես։ Լավ եմ, Գուգու ձե ձե լասա 5։ Հինգ, ազիս։ Ուտես մի վագոն խլենք։ Օվիկ, ես ոնց ես մեծեր հետ խոսում, հլը հորդ կանչի։ Գոքոր, այ գոքոր։ Բարլուս Գոքոր ջան, ի՞նչ կա։ Բարյոր Գոքոր ջան, ցավը տանեմ, տղետա գիտես տղուս պես սիրում եմ, բայց դե մի քիչ մեծեր հետ խոսալ սովորացրու։ Ի՞նչ ես ասել, արա Գոգո ձազային, ի՞նչ ասեմ որ։ Դե Գոքոր ջան, համոթելը ասեմ, ասում է ասա 5, ասում եմ 5, ասում է ուտես մի վագոն խլենք։ Հրա ես կես չեմ ասել մեծերի հետ դեռ չխոսած։ Հրա մյուս անգամ այդ բառերը բերանիսը չլսեմ։ Էգ համարա, արի քեզ ասեմ արա, բառը ամբողջ քեզ ասեմ որ բառը Եա, Օվիկ, ես աշկից պապաներ եք լավ դաստիարակչական աշխատանք հա տարել, բացատես որ մեծր հետ այդ բարերով չեն խոսում, մի հատ էլ ասեմ 5, ասը 5, Հուգո ձեզ է երեկվա ասացս ուժի մեջը։ Люди влюбляются, женятся. Может быть, где-то рядом она. Борется.
Բարևձեզ։ Մենք ձեր հյուրանոցում համար են բրոնյա արել։ Բրոնյա, հա։ Ձեր ազգանունը ինչպես է? Գալստյան։ Գալստյան։ Ալո, Էլեն ջան, Գալստյան բրոնյա արած, դուք եք մտրում։ Երկար ժամանակով եք եկել մեզ մոտ։ Չէ, դեռ էլ չէ։ Շաբաթ կիրակի։ Հետելա պետք, ամբողջ շաբաթ աշխատում են։ Ահա։ Իսկ երեխաներ ունեք։ Հա, ոնց։ Պարքեվի կսա ու նվերիկս։ Երեխաները ձեզ հետ են։ Չէ, տանն եմ մնաց։ Ինչ ռոմանտիկ է։ Երեխաները տան են եւ դուք երկուսով եկել եք այստեղ, որպեսզի ժամանակ անցկացնեք միմյանց հետ։ Ես ձեզ ուզում եմ հավատացնել, որ մեր հյուրանոցը ստեղծված է այսպիսի ռոմանտիկ ժամանցների համար։ Դուք առողջության կզարթեք ցիտիկների ծլվլոցի ներքո։ Ցերեկը կճաշեք հենց լճի ափին, ձկների ճնփոցի ներքո։ Իսկ երեկոն պարզապես մանկ կգաք լուսնի շողերի տակ։ Ինչ ռոմանտիկ է։ Երեխաները երևի մեծ են, հա, որ տանն են մնացել։ Մարկևիկս 3 տարեկան է, նվերիկս 1։ Ահա, այդքան փոքր են, հա։ Բաո է երեխաները այդ մնացել։ Ոնց ով։ Գնիկես։ Откроют врата для нас. Мы последний отбойник пас. Эй, начальничек, не томи, а скажи, где мама ждет. Папа, если ж еркар спас вас, юрер, некер, если мы целан, чем кцен. Երկու տարիас կամեր լրված է մը մեկի չմբերին։ Ես էլ արդեն մտածում եմ դուրսը չարություն անող տղա չի մնացել։ Սաղնեց սաներված, սաբրված օրենքին մեռած տղեկ են։ Դու մի ասա կան տղեկ, որ օրենքը շրջանցում են ու այդ պայն բռնում են, որից մենակությունից ազատ են։ Անունս Գալուստա ապեր, դուք էլ բարի եկել, քյասար ասած բարի Գալուստ։ Դե որ եկել եք արդեն պտի մնակ տղեկ ջան։ Պայմանն էլ էսա, մի սենյակնոց բնակարան, կուխնի չկա։ Ես սենյակը համզալում եմ ասպալնիա, մի հատ պլուս կա, որ համզալում ասպալնեմ զուգանում եք։ Բայց մի հատ էլ վատ կողմ ունի այս բնակարանը, հարևանները իջ հաջող մարդիկ չեն։ Սա հանցագործ, նստած հելած, երիկունները քֆուր քյաֆար են կապում, հեշ լավ ոմեն չէլի։ Բայց դե մի կեսա, հմի կախբերը, լասեք տենամ ինչքան վախտով եք մեզ հյուրեկը։ Դե նայացով։ Խոսքի դու իմ մուսկուլ ախբեր։ 4 տարի։ Ալա վախտեր չեն, դա սրոք չի, հեղածը բան չի։ Մի հատ ամար ձմեր, ամար ձմեր, ամար ձմեր, ամար ձմեր ու տաննես ծավը տան։ Անցի ամար վախտեր ջան։ Բադու ի՞նչ կամ պտի նստես ին վախծած ախբեր։ Դե ոնց որ մի 2 տարի էլի։ Էդ դու էլ մտածելու բան չես էլի։ Գարուն ամար աշուն ձմեր, գարուն ամար աշուն ձմեր ու տաննես։ Նստի, նստի, թե չես կարողա հելնելուդ վախտը գա։ Ակնոց ախպեր, քեզ ինչքան եմ տվել։ Ընդհանրապես 3 ամիս։ Ապե Քովիչը հեշ լավ չի։ Ինչի՞։ Ապե դե նայ, գիշեր ցերեկ, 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 Իգոր, ի՞նչ ա մտածում։ Իգոր։ Իգոր։ Իգոր, ստավա խվատից պատ, դոբրի ուտր ուժե։ Իգա, մուչո բարան։ Կան քրանա, դի շտո ваш ռուսկի պասլովիս նեզնայիշ, կտո րանա վստայոտ, ամու բոկ պադայոտ։ Վչերա տոնքը պանա եխել նոչը վերևան, սևորդը տոժը դոժը սպաս շտոլի։ Ստավայ սևորդը ոչեմ նոգը ձել գարնի դաժնի, Պակուշես գեղարդ Պակուշես տա խորովաս դարնի պասմատրես, ստավայ, ստավայ։ Նյու սպոսյա։ Ничего, ничего. Ցիլան Պակուշայ, գիլաս պասմատրի։ Դագի գամ, կլասնի խատը սյատ գրոխը։ Հավելը, կլասնի խատ։
Իզնայիշ պաչեմու, պատամուշտո, կտո ռանա ստայո, տամու պոգ պատայո, վսյու ժիզ նիգր ճան, ստավա լրանը, վսե ձելա ուսպևալ, պա հետմու մնի պոգ ոտետը պատավա. Իծիրի կուծե կլասնը. Դայաժը տեմե գավարյու իգր ճան, կտո ռանը ստայո, տամու պոգ պատայո, տոժը սամի. Դա, իս տակոյ ձելա. Դա հետը իշո շտո, իծի յա ձեմե սվոյ նովայա ջիպ պակաժ. Смотри мой джип. Как говорится, кто рано встает, тому Бог подает. А где джип-то? Ашки Сигарджан, сегодня кто-то раньше меня встал. Ангис! Ես խնդրում եմ ձեր էմոցիաները ձեր մեջ պահեք։ Ես ուզում եմ ձեզ տեղյակ պահել, որ Ամբաստանյալը կատարված հանցագործության մեջ իր մեղքը ճանաչում է։ Եվ ես կուզենայի, որպեսզի դուք Ամբաստանյալ դատարանին ներկայացնեք սպանության մանրամասները։ Պարոն դատավոր, ես գարաժում աշխատում էի, Սամսոնը հարբած եկավ, իրարդ լեզվակռվի մեջ մտանք, ես էլ չդիմացա, Չագուչը վերցրեցի ու խփեցի գլխին։ Սրիկա! Հանգիստ, հանգստացեք։ Շարունակեք, Ամբաստանյան։ Տեսա Սամսոնը չի շնչում։ Ճիշտ ասած, պարոն դատավոր, շատ վախեցա։ Ու որոշեցի դիակը պահեմ։ Ու որպեսի հանելուց մարդ չտենա, սղոցով 5 մասի բաժանեցի։ Դատավոր սրանը մանրին մոտի տեղում սպանեք։ Ես խնդրում եմ ձեզ հանգստացեք, թե չէ դուրս կգաք դալիճից։ Շարունակեք, Ամբաստանյան։ Ճիշտն ասած, այդ կտորները լցրեցի պայուսակի մեջ, բայց տեղ չարեց։ Մի քանի կտորը մեծ էին։ Կացինը վերցրեցի ու սկսեցի այդ կտորները մանրացնել։ Գել էին ձերով, կես կսատ կսնեի արա։ Լռություն, դատը մի խանգարեք։ Շարունակեք, Ամբաստանյան։ Մի քանի ոսկոր կացինով ջարդեցի, կացինը քորացավ։ Ես էլ վերցրեցի բալգարկեն ու մնացածը բալգարկով մանրացրեցի։ Պարոն դատավորը ինչ է երկարացնում, տեղում մահապատիժ նշանակել։ Լռություն, լռություն, այ ընկեր։ Դալիճում դուժող կողմից մարդիկ կան ձեն չեն անում, դուք ինչ եք գոռում։ Որովհետև 20 տարվա հարևանս է երբյալ սխոց կացին կամ ճագուճը մուսել ասել է չունը։ Պապան հիմա զբաղված է, բայց ես ձեզի կարամ առաջարկեմ մի հատ լավ ցուլիկ։ Տանեք, ձեր կովերը շատ գող կմնան, առողջ սերունդ կունենաք հոլանդական։ Ու պապան դրա համար ընդամենը ուզում է $100։ Աղջիկ ջան, քեզ ասում եմ, լահորդ կար չի։ Լավ, ունենք մի հատ ցուլիկ, ինքը ինձ ոչինչ, որ տանեք կովերը այդքան է գող չեն մնա, սերունդը կլինի ոչինչ, բայց պապան դրա համար ընդամենը $50 ա ուզում։ Աղջիկ ջան, ես ուրիշ հարցով եմ եկել։ Լավ, ուրեմն ձեզ կարաչարկեմ մի հատ ցուլ, ինքը լավը չի, կովերը իրանից դժգոհ կմնան, սերունդը ինձ թաքուբ իր էլի, որ կարողա լավը լինի, բայց պապան այդ ցուլի համար ուզում ընդամենը $20, վերջիկինն ա։ Աղջիկ ջան, ես աղբորդ հարցով եմ եկել։ Ինչ հարց։ Աղջիկս, աղբորիցը թղի ա։ Այ, դու ես չգիտեմ պապան աղբորս համար ինչքան կուզի։ Երեք հետ ինչ խմել խմեցինք, մինչև մա գլուխս տարակում ա։
Գիշերը քնել ես։ Դու չէ, ինչ քնել։ Եսի չաձենը տեղել։ Արա դա երեք անգամ երկեցի մնում էր ցայնալարիս, որ ամլատել գիտառնավակի։ Էսա հետևանք։ Ժուլեն, ի՞նչ դու էլ ոնց որ Եվրավիդինայից ընես։ Ու սկսում ես երկինը միջև գիշերվա երեքը երկում ես։ Բայն վաղնի չէ հիշում ես, այնքան էր հարբը վերջում դարել էր խոզ։ Այդ հատու դրա մասին դից մի արտահայտվի, ինքը հարգված խիրուրգ է։ Լավ դրա ի՞նչն է խիրուրգ, անունն է հելը էլի, այդ իսկի վիրահատությունից հետո մասկ են չի անում։ Ինչի՞։ Դե որ վիրահատությունը անհաջող անցնի, հիվանդը տերերը չճանաչեն։ Բասես ձենով էսօր ո՞նց ես աշխատելու։ Ես էլ այսօր ագին պացիենտ ունեմ, գնամ տենամ ինչ եմ անում։ Սամվել ջան, մի հատ բան խնդրեմ, դուրսը որ հիվանդներիցս տեսնես, ներս հավիրի։ Եղավ։ Բարև ձեզ, բժիշկ, կարելի՞ է։ Հազար անգամ ասել եմ, երբ որ գնում եք մեր հաշի ֆակտուրաները, կնքում եք, ստորագրում եք, անպայման մեր օրինակը բերեք դրեք իմ սեղանին։ Նայում եմ Մատյանով, իմ սեղանին պետք է լինի 50 հատ հաշի ֆակտուրա։ Գիտեք ինչ կանա պակասում իմ մոտ։ Ուղի 20 հատ հաշի ֆակտուրա չկա։ Ունեն այդ հաշի ֆակտուրաները։ Կարո՞ղ եմ ես պետք ինգնեմ այդ հաշի ֆակտուրաները մանգապ ձեր փոխանել։ Դուք հասկացեք, սա լուրջ կազմակերպության հաշվապահություն է։ Մի կազմակերպություն, որը իրեն թույլ է տալիս պահել 4 հատ հաշվապահ ու մի հատ գլխավոր հաշվապահ, ինքնստինքյան ձեզ պարտադրում է ձեր գործին վերաբերվել շատ լուրջ։ Իսկ մեր մոտ ի՞նչ է կատարվում։ Որ սեյֆը բացում ես, մի հատ գումար է շպրտած։ Ոչ վրեն գրած է ի՞նչ գումար է, ոչ ումից է փոխանցած այդ գումարը, ոչ էլ հայտնի է ում պետք է մենք փոխանցենք այդ գումարը։ Այդ կարգի աշխատանքը անընդունելի է։ Դրա համար ես մշակել եմ մեթոդ, որը կկարգավորի մեր աշխատանքը, խնդրում եմ գրի առեք։ Ինչ ես նստել, ես այլ էլ եկ սաղ սեյվերը բարձեք հողերը տակնեց։ Ես զինված հարցեքում ա։ Բարա տղեք ճան, վաղցրիք, ես էլ գիտեմ նալոգվից եք, հեն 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 եք,